Așa nac marți, vor conflicte cam patrează mi Havana ca națiune vasilă. Ես կարծում եմ, որ ոչ ճիշտ ասած. Ես կարծում եմ, որ նույնքան հավանական է, որ այս տարվա ընթացքում գանանը կլինեն որոշակի սրացումներ. Ինչքան որ հավանական է 2023-ի ընթացքում կոնֆլիկտների եւ սրացումների հավանականությունը. Եվ սա ես որոշակյուն պատասխանեմ ձեր այն հնչեցած հարցին, արդյոք սա Messenger cam sa pata hosaxul mi-a se facă în Rusia, nu e mez vorbe banci. Iar că mezeler, ima de se cântire în ciumna. Adevăgerea mea ne cat nu puni pahanjder, e mișta un alu pahanjder. Ali e este vele pahanjder în gorțul care o cet, vor este o cel nici himna cam hajovuțiune, ha, success story nici, ha, este în haftelna. E da, e încă așa, dacă porțul mi-a se facă în asta la cuțian vrea. Vacarul. Este că am bocș, hântire că am bocș focus, să merg dimadrogul la cuțian, măcar dacă ne. Așa că Adebejan vor uzumă, e pasta, e vor mecă și care de la het, vor să-l asați vicel. Ha, în vorba Adebejan, e Iran Tobin, uzumă amenici, vor să-l asați. Ima, este că am bocș arse, te vedem, mince, urte, vor te ca Adebejan, hamar, hânăra vor versnel, e saracin hart, e vicor tart, mince, vor te ca vor Adebejan, hamar, ait Şahuit vnas haraberak sutiona hokut Iran, asinkan inke gnasratsman dranets inch a shahum u dranets inch a kortsum, vetev sa era shat karavor harts eli, inke karova ditsuk inch or gnasratsman yev sahmanin bartsuk ner nvachi kam chigitem ankam anklavnere vonts or es verches parberavar sla asel, ha, chakertavor azatagri, bats dranets inke inch a shahum u dra hashvin inke inch a kortsum, ais haraberaktsyunera shat karavor. U et haraberaktsyuna menk et haraberaktsyuna shat mets anarik unenk erku frontov es kartsum em. Mi frontul vom spune că dima drogurna cu țumna aia stani, arăci nertin da zivat u jeli bale pohum nernen, da taras ca în pașman ocean u jeli zeva vorumna, da uremen mobilizațion mer resursneri irakan hașparumna ca ta ila gurs hazar, mi gurs ca ele, sunt ocean panel, e sa ingnatma pe amene mezi bastorum nernen es folot. E vie gurtu ocean, da vor așa ki proiect nernen. Nimate se ches ha ocean hașmiru proiecte, inclestis Kailer ճիշտ ուղությամբ, Kailer ավերժեշտ ուղությամբ, բայց ոչ բավարար Kailer, ինչ նկատի ունեմ. Երբ որ դու մի կողմից բարձրացնում ես դիմադրողունակությունը, այսինքն հստակության քո այդ կռվելն է ավելի թանկ դարձնում հակառակորդի համար։ Մյուս կողմից երբ որ դու ինչ-որ տնտեսական պրոյեկտներ, տնտեսական նախագծեր ես բերում, դու քո համագործակցությունն ես ավելի հետաքրքիր դարձնում մի կողմից մի հակառակորդի համար, արևմուտքից մյուս հակառակորդի համար։ Հիմա այ երկարաժամկետ խաղաղությունը հստակության մեր տաճաշրջանում երբ կլինի, երբ որ այս երկուսի մեջ մենք որոշակի հավասարակշռության հաստենք, այսինքն մի կողմից մեր դիմադրողունակությունը այնքան բարձրացնենք, որ մեզ այդ կռվելը թանկ լինի։ Մյուս կողմից այն նմանատիպ պրոյեկտներ այնքան առաջարկենք, մինչև որ ինչ-որ պրոյեկտների հանդրագումար մեր հարևանների համար հետաքրքիր լինի։ Իշխանության քայլերը այդ ուղությամբ ինչպես է գնահատում։ Դե նշեցի առաջինի ուղությամբ ես դեռևս բավարար չեմ գնահատում, երկրորդի ուղությամբ դա քաղաքականություն է քայլը ճիշտ ուղությամբ, բայց դեռևս էլի բավարար չէ, թե բավարարից ու չգիտեք որ նա խաղաղությունը։ Որ պայնտակ կլինի բավարար, երբ որ կլինի խաղաղություն, այդ ժամանակ այս երկու ուղղությամբ աշխատները կլինեն բավականաչափ։ Հիմա տեսեք, բայց այս ամեն ինչից զատ ես ուզում եմ մենք նաև խոսանք այս ճանապարհի մասին։ Հիմա կա արդյոք, մենք ինքներս մեզ պետք է այս հարցը տանք, էլի կա արդյոք որևէ տարբերակ, որ մենք կհամաձայնվենք այս ադրբեջանցիների ուզած ճանապարհի տրամաբանությանը, որ օրինակ ադրբեջանական բերդերն ու մարդիկ գնան Նախիջևան, Նախիջևանից գնան Ադրբեջան առանց վերահսկողության, առանց մաքսատուրքերի։ Ես ինձ համար օրինակի համար մի այդպիսի տարբերակ մշակել եմ, որ դեպքում ես անձամբ համաձայն կլինեմ դրան։ Եթե Հայաստանն էլ օրինակ Թուրքիայի տարածքով այն նմանատիպ ճանապարհ ստանա դեպի Սևծով, Սևծովի ափին նավահանգիստ կառուցելու իրավունքով, այսինքն սա իրականում դասական win-win situation, հաղթանակ-հաղթանակ իրավիճակներ, որ բոլոր կողմերը ստանում են ինչ որ իրանք ուզում են։ Ընդ որում ոչ միայն ուզում են, այլ նաև երազել են դարերով, ինչ են երազել թուրքերը դարերով, ցամաքային անխոչընդոտ կապ ունենալ Ադրբեջանի հետ, ինչ են ուզել մենք դարերով, ցամաքային անխոչընդոտ կապ ունենալ ծովի հետ։ Հիմա սա նորից կարա հնչի որպես այսպես ֆանտաստիկ կամ նույնիսկ իրականությունից կտրված տարբերակ, բայց սա պետք է առաջարկել առնվազն։ Հասկանում եք, այս հենց այն ուղղությամբ աշխատանքն է, որը որ ես ասում եմ, անընդհատ լինել պրոակտիվ, այդ դատարկ դաշտը լցնել առաջարկություններով։